Մի տատիկ երազում Աստծուն է տեսնում ու գալիս է քահանայի մոտ, հարցնում է, թե դա ինչ է նշանակում արդյոք, որ Աստծուն տեսել է։ Քահանան ասում է՝ մի րոպե, մի շտապիր։ Նախ պետք է հասկանանք, արդյոք դու Աստծուն ես տեսել։ Այ հաջորդ անգամ, որ դու երազում էլի տեսնես նրան, հարցրու, ասա՝ մեր տեր հայրը այս ինչ օրը, այս ինչ ամսին, այս վայրում մի մեղք է գործել։ Այդ ինչ մեղք է գործել։ Գնում է, մի քանի օրից վերադառնում, ասում է՝ էս էլի տեսա այդ, չգիտեմ Աստված էր թե չէ, հարցրի ինչ մեղք ա գործել մեր տեր հայրը, ասեց՝ չեմ հիշում։ Այդ Աստված չէր, չէ, որ ասեց չեմ հիշում, ուրեմն խաբում էր, չէ, քան ասում է, մի րոպե։ Փաստորեն դու իրոք Աստծուն ես տեսնում։ Ասում է, խնդիրն այնն ա, որ ես այդ մեղքի համար ապաշխարել եմ արդեն, զղջացել եմ, հատուցել եմ, թողություն եմ ստացել։ Աստված այդ մեղքը չի հիշում, ես էլ այդ մեղքը թողել եմ, չեմ հիշում։ Իմ համար այդ մեղքը էլ գոյություն չունի, դա անցած փուլ է։ Իսկ սատանան այդ մեղքը հիշելու է, այդ սատանան խոսելու է այդ մեղքի մասին, հիշեցնելու է անդադար։